Մանուկյան։ Այսօր ինչ որ վախտուներ։ Չէ, վախները բռնել եմ։ Հա։ Վախ բռնողը չգիտեմ, պարոն Թունյան, բայց ձեր տնտեսագիտական Տորիչելյան դատարկությունը, որ ծափ տվեցիք, այո, ծափ տալու համար եմ ասում։ Ի ցույց կդնեմ հենց այս իմ ելույթի ժամանակ։ Սպասեք։ Այո, հիմի վատ կուպե եք ընկել, պարոն։ Սենց ասեմ, պարոն Թունյան, ես չէի մտածի, որ իրար հետ սովորելու այդ պարկեշտությունը կմեծանայիք միջին վիճակագրական ԿՊԱ-կանի նման ծափ կտայիք։ Լավ, շարունակենք։ Գևորգ ջան, եկեք շարունակենք, իրանք եկան, մենք հարցազրույց ենք տալիս։ Չէ, այսօր երեկվանից հետո էլ չեն համարձակվել, նորմալ կազմակերպել են, մնացած նորմերն էլ է կազմակերպված, նախօրոք հարցրել են, ասել են որտեղ եք ուզում, առաջարկում ենք, այդ առումով այսօր դժգոհություն չունեմ։ Այսինքն պետք է հետևողական լինես, որ ոչ մի ծուռ բան չլինի։ Հետո աշխատել սովորացնես։ Հայկ Կոնջորյանը անդրադարձել Հայկ Կոնջորյանը դեռ առիթ կունենա իմ տնտեսագիտական գիտելիքների ծանր, դառը, անդառնալի հարվածները ստանալ։ Ես ու այդ կլինի հենց այս նիստին իմ ելույթի ժամանակ Տորիչելյան դատարկությունը ի ցույց կդնեմ ես։ Իսկ պարոն Թունյանի հետ կապված։ Պարոն Թունյանի հետ սովորել էինք, ժողովուրդ։ Ես չէի մտածի, որ պարկեշտ Բաբկենը ուսանողական տարիների կմեծանար Թունյան։ Չէ, խնդրում եմ, նիստի ժամանակ կլինի, պարոն Թունյան, սպասեք, համբերությունը լավ բան է։ Բանը, կամերաների Չէ, չէ, ես սենց ասեմ, ընդ կներկայացնեմ, դրանից հետո մի հատ էլ ուղիղ եթերով իրար հետ։ Շատ լավ։ Ձեռ տվեք, որ խոսք եք տալիս։ Այո, դուք էլ։ Խոսք տվեք նիստերին եք մասնակցել։ Ինչ է խոսք դա։ Որ իրար հետ ուղիղ եթերով իմ ասած թվերը ու ձեր տնտեսագիտական գիտելիքները կապված Կոնջորյանի հայտարարած եկամտահարկի ու մնացածի հետ կապված ու հայտարարագրի իրար հետ կվերլուծենք։ Եկեք իմ ասած թվերի մասին ինչ որ առարկություն ունեք։ Ներողություն, ներողություն։ Ես ասում եմ ինչը։ Կոնջորյանը ինչ որ իմ գնահատմամբ անպատասխանատու թվեր հնչեցրեց ու դուք ծափ տվեցիք։ Ես ինչ Այդ ձեր գնահատական։ Ներողություն։ Գնահատականը չի, ասում եմ իմ գնահատականն է, իմ գնահատականը ի ցույց եմ դնելու նիստերի դահլիճին։ Դրանից հետո մասնագիտական հրավիրում եմ բանավեճի։ Դուք ընդունում եք ձեռնոցը։ Ես միշտ եմ ընդունում։ Խոսք տվեք, որ դրանից հետո կգաք, իրար հետ ուսումնասիրենք, ու դրանից հետ ներողություն, ես ավարտում։ Դուք բան չանեք, էլի, նայեք դուք այդ բանավեճերից չխուսափեք։ Մի հատ հարց է պատասխանում։ Մեկ էլ նայեք նիստերին գաք։ Պատրաստեք իմ ասած իրավացիության դեպքում ներողություն խնդրել։ Ինչի իրավասիության։ Թվերի իրավասության դեպքում։ Իսկ մենք պիտի մի բանի համար ներողություն խնդրենք, որ դուք ձեր ֆրակցիայով այսօր եկել եք ազգային ժողով։ Այ մենակ դրա համար ներողություն։ Այդ տեսնում եք, այս մարդիկ խոսք եմ տալիս ձեզ, որ իմ գիտելիքների այդ ծանր հարվածները երկար ժամանակ հնարավորություն կունենան ըմբոշխնելու։ Կոռուպցիայի բացահայտումը տեղի է ունենալու։ Այսինքն, որ հավաքվում ասում են, իրանք պիտի հասկանան, որ դիմացը կանգնած է գրագետ մարդ։ Մարդ, ով իր ամեն հայտարարության հետևը, եթե ինքը չտեսնի, չկարդա, հայտարարություն չի անի։ Եվ նիստերի դահլիճում ես հատիկ առ հատիկ այդ թվերը ի ցույց կդնեմ, ժողովուրդ։ Ի ցույց կդնեմ ու նաև, օրինակ, զարմանք կարտահայտեմ ծափ տվողներին։ Բաբկենին ինչի համար եմ ասում, մենք միասին սովորել ենք տնտեսագիտության ֆակուլտետում Թունյան Բաբկենին, եւ առնվազն ինքը լինելով, չգիտեմ, 5-րդ ալիքի լրագրող, 168-ի լրագրող, լինելով տենց վերլուծական անելով, այդ ժամանակ փորձ ուներ, մի քիչ վերլուծականներ անում էր։ Հիմի խիա ծափ տալիս, էդի չգիտեմ, հետո հավաքվում է տնտեսական հանձնաժողովի նախագահ դառնալ։ Գիտեք հարցն ինչ է, երբ որ դու իրական թվերը ներկայացնում ես, պատրաստ պետք է լինեն։ Իրանք կարող են ներողություն խնդրել, կընդունեմ ես ներողությունն իրանց։ Հիմա ասում եմ, այդ արտահայտություն անողին հատիկ-հատիկ ասելու եմ ու դատախազությանն է կոչ եմ անելու, ասեմ, այս ասածի հետևից գնա։ Եթե չեք գնում, ուրեմն քողարկում եք, կամ եկեք ինձ ասեք սուտ ես ասում, զրպարտելու համար պատասխանատվություն։ Եթե զրպարտելու համար պատասխանատվության չեն ենթարկում, ուրեմն իմ ասածը ճիշտ է։ Համաձայն եք։ Ըստ էության բանավեճի, այսպես ասած, հրավերը ընդունեց, հա, պարոն Թունյանը, որտեղ Ես առավել քան վստահ եմ, առավել քան վստահ եմ, որ նիստից հետո, երբ որ ես ներքևը կիջնեմ, իմ համապատասխան գործիքներն է կբերեմ, որ ուղիղ եթերով մենք էդի քննարկենք, մտածում եմ, որ այնուամենայնիվ Բաբկենը Թունյան չի գա, բայց ես խնդիր չեմ տեսնում։ Այս ես այսօր եմ ասել, ես այսօր եմ ասել։ Ես այսօր եմ ասել, թվերը ինչը որ հրապարակել եմ ու Կոնջորյանը ասեց, որ ես սխալ եմ հրապարակել, ես դրա հիմնավորումը կտամ։ Կտամ էլ ավելի խորացված դեպքով, փաստարկված ձևերով կտամ։ Հիմա դրանից հետո թող արդեն Բաբկենը Թունյան գա, եւ որպես տնտեսագետ, եթե չեմ սխալվում, գիտությունների թեկնածու, կանգնի եւ պաշտպանի հովանավորչությունն ու կոռուպցիան։